Պետք է այդ համընդհանուր գաղափարախոսությունը լինի առաջ նայելու որպես հայ, որովհետև եթե ես մտածում եմ, դե կարևորը ես լավ անգլերեն գիտեմ, գործերս եկող տարի ավելի լավ կլինի, ես անգլերենով սա հարցերս կլուծեմ, բան, այ մարդ, բայց դու կորցնում ես ախր քեզ, է, դու որպես հայ քեզ կորցնում ես այդտեղ։ Հիմա ես ընդունում եմ, որ այսօր գումար վաստակելու պայքար է գնում, ով ինչքան շատ կվաստակի, ով ինչքան շատ վաստակի, այդքան ավելի ուժեղ է, ավելի մեծ անուն պատիվ ունի։ Իհարկե, ես դրան դեմ չեմ։ Ես էլ եմ ընդունում, որ դա այդպես է, բայց եթե դու այդ ճանապարհին քո ինքնությունն ես կորցնելու, հարգելիս դու հարգանքի այն չափաբաժինը, որին պիտի արժանանայիր, կրճատվելու է։ Դու դա ուզում ես։ Դու ընդունում ես, որ այդպես է լինելու, դու համակերպվել ես արդեն դրա հետ։ Այնքան նուրբ հարցեր են, ես գիտեմ, հիմա շատերը կլսեն, կասեն, դե էս փիլիսոփայական, էգզիստենցիալ, էգզիստենցիալ են իրականում, գոյաբանական հարց է սա։